Բարև ձեզ, պետական եկամուտների կոմիտեն հայտարարում է մաքսային ծառայության բարեփոխման նոր փուլ մտնելու մասին, կիրառվելու են թվային գործիքներ, նորարարական մոտեցումներ։ Թեմայի մասին զրուցելու ենք ՊԵԿ-նախագահ Ռուստամ Բադասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բադասյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Սկսենք հենց այդտեղից, ինչ է նշանակում մաքսային ծառայության բարեփոխման նոր փուլ, ինչ բարեփոխումների մասին է խոսքը։ Շնորհակալ եմ շատ հրավիրելու համար առաջին հերթին։ Մի քանի ուղղություն ունի մաքսային բարեփոխումները։ Նախ եւ առաջ մենք ցանկանում ենք իրացնենք ինտելեկտուալ մաքսային մարմին, թվային մաքսային մարմին գաղափարները, որը ենթադրում է մի շարք ուղղություններով բարեփոխումներ։ Օրինակ, մեր մոտեցումը օրինապահ հարգվճարողների կամ ցածր ռիսկայնություն ունեցող տնտեսվարողների նկատմամբ։ Իրենք հիմա ստիպված են լինում անցնել մաքսային ընթացակարգի նույն ռեժիմով, ինչ բոլոր տնտեսվարողները, միջդեռ աշխարհի փորձը, զարգացած եւ զարգացող երկրների փորձը ցույց է տալիս, որ տարբեր տեսակի ինստիտուցիոնալ լուծումներ են առկա, մասնավորապես որ ցածր ռիսկային տնտեսվարողները կարող են նախնական հայտարարագրման միջոցով առանց որևէ հավելյալ process-ների անցնելու, սահմանային անցման կետը անցնելուց հետո շարունակեն տնօրինել իրենց ապրանքը, կիրառելով նախնական հայտարարագրման համակարգը, եւ դրա հետ բնականաբար զուգակցված է ավտոմատ բաստողման ինստիտուտը, այսինքն իրենց գործը հեշտանում է։ Այսինքն տնտեսվարողը ստիպված չի լինում ծախսել ժամանակային եւ մարդկային եւ ֆինանսական ռեսուրսներ մաքսաձերծման process-ի վրա։ Պետությունը ստեղծում է բոլոր այն պայմանները, որոնք անհրաժեշտ են, որպեսզի մաքսային ներմուծման ամբողջ process-ը նման տնտեսվարողների համար անտեսանելի լինի, այսինքն ինքը նույնիսկ չզգա, որ սահմանում կա մաքսային մարմին, որը անտեսանելի հսկողության գաղափարն է։ Երկրորդը, մեր էլեկտրոնային համակարգերը շտկումների կարիք ունեն, մասնավորապես մյուս բոլոր տնտեսվարողները, ովքեր մաքսային հայտարարագիր են ներկայացնում, իրենք չպետք է շփում ունենան հայտարարագիր ընդունող մաքսային ծառայողի հետ, այսինքն պետք է ներկայացնեն բացառապես էլեկտրոնային, ստիպված չլինեն մաքսային մարմին գալ ճշտումներ անել։ Այս դեպքում մեր մոտեցումը եւ մեր կոչը տնտեսվարողներին նա է, որ բարեխիղճ իրականացնեն հայտարարագրման process-ը եւ բնականաբար այդտեղ եւս հավելյալ ռիսկերից խուսափեն։ Իսկ մնացած բոլոր հսկողությունը պետք է որոշի էլեկտրոնային համակարգը, ոչ թե մաքսային մարմինը, այսինքն ըստ ուղիների։ Կանանչի դեպքում բնականաբար պետք է ավտոմատ բաց թողնվի, դեղինի դեպքում փաստաթղթային ստուգում իրականացվի, կարմիր ուղու դեպքում իրականացվի ֆիզիկական հսկողություն, եւ այդ ամենը մաքսային ծառայողներին պետք է կառավարի էլեկտրոնային համակարգ, այսինքն այստեղ եւս թեև տնտեսվարող մաքսային ծառայող շփումը կա, բայց մաքսային ծառայողի գործողությունները պայմանավորում է էլեկտրոնային ռիսկերի կառավարման համակարգը, որը կատարելագործման եւս կարիք ունի այժմ ՊԵԿ-ում, եւ այդ ուղություններով ենք մենք հիմա աշխատում։ Ձեր նշած ուղությունները բավականին լայն շրջանակ են ընդգրկում, արդյոք հնարավոր է այս ամենը կյանքի կոչել եղած կատարային ռեսուրսով։ Մաքսային ծառայությունը շարունակաբար տարիների ընթացքում կարծում եմ կատարելագործվել է, եւ մենք համակարգում ունենք բավական կարող ռեսուրս։ Պետական եկամուտների կոմիտեի դեպքում դա հնարավոր է եղել ապահովել, այսինքն ունենք կադրեր մանավանդ միջին օղակում, որոնք պրոֆեսիոնալ են, երկար տարիներ մասնագիտացել են ոլորտում, ունեն հարուստ գիտելիքներ, եւ որոշ առումներով կարող եմ ասել, որ նաեւ ընդօրինակելի են այլ երկրների մաքսային ծառայողների համար, եւ ունենք նաեւ հակադիր պատկերը, երբ որ իմ նշած բարեփոխումների ուղղությամբ միանշանակ գալիս է անհրաժեշտություն, որպեսզի կադրային քաղաքականությունը նոր ворակով վարվի եւ նոր մոտեցումներով, որը կրկին հնարավոր է զարգացած երկրներին, այսինքն մենք պետք է ուշադրություն դարձնենք թե մասնագիտական պատրաստվածությանը, որը ներկա համակարգը հնարավորություն չի տալիս իրականացնել, այսինքն մրցույթները չեմ վախենա նաեւ ասել, որ հաճախ ձևական բնույթ են կրում, իրականում պետք է անցնեն ուսումնական կենտրոնով, ստանան համապատասխան մասնագիտացում, մասնագիտական գիտելիքներ, նաեւ պրակտիկ գիտելիքներ, որից հետո նոր վերջնականապես անցնեն մաքսային ծառայության, անկախ նրանից, որ բարձրագույն կրթություն ունեն։ Իհարկե, անկախ դրանից, դա է նաեւ լավագույն փորձը աշխարհի հուշում, որ կան ակադեմիաներ, մաքսայիններ, ՊԵԿ-ում էլ կա ուսումնական կենտրոն, որոնք հենց կոչված են այդ կադրային բազան ապահովելու։ Եվ իհարկե հաջորդ կարևոր կետը, որ մենք ուշադիր պետք է լինենք, դա բարևարկության համակարգն է, եւ բարևարկության ստուգումը,
որը մենք պլանավորում ենք իրականացնել ուսումնական պրոցեսին զուգընթաց։ Ձեր նշած բարեփոխումների մեջ կա նաև մաքսային ծառայողի նոր կերպարի մասին բնութագրում, ինչ է սա ենթադրում, ովքեր են լինելու այս նոր կերպարի կրողները։ Ովքեր որ արդեն աշխատեն նոր էլեկտրոնային համակարգով, նոր մեր դրված խնդիրներով, ովքեր անցած կլինեն ուսումնական պրոցեսով, եւ մենք հավաստիացած կլինենք միջև ինչ որ ողջամիտ աստիճան, որ ունենք մասնագիտական բավարար պատրաստվածություն ունեցող եւ բարեվարք մաքսային ծառայողներ, որոնք ճիշտ են ընկալել մաքսային ծառայության էությունը, որտեղ մաքսային ծառայությունը ոչ միայն ֆիսկալ գործառույթ ունի, այլ նաև առաջին հերթին առևտրի դյուրինացմանը պետք է նպաստի, եւ մեզ պետք են մաքսային ծառայողներ, ովքեր գիտակցում են, որ իրենց գործողությունները շատ կարևոր են երկրում տնտեսական աճի, տնտեսական ակտիվության, տնտեսվարողների նկատմամբ իրենց ճիշտ վերաբերմունքը նպաստելու է Հայաստանի Հանրապետությունում դրամաշրջանառությանը, այսինքն իրենք պետք է հասկանան, որ իրենք չինովնիկներ չեն, իրենք ունեն ծառայություն մատուցելու պարտականություն, եւ այդ պարտականությունները պետք է կատարեն որակյալ արագ եւ ձևավորվելիք ստանդարտներին համապատասխան։ Պարոն Բադեսյան, ինչպես է այդ մարդկանց ընտրելու, ինչպես են նրանց սովորեցնելու, կա արդեն հատուկ ընթացակարգ։ Մենք շուտով հայտարարություն կտեղադրենք, որով առաջին անգամ մաքսային եւ հարկային ծառայության մասին օրենքները փոփոխելուց հետո, որը մենք արեցինք անցած տարի, կհրավիրենք ընդունելություն, կստուգենք տարբեր ընթացակարգերով բարևարկությունը, որոշակի նախնական մասնագիտական սեղմ գիտելիքների առկայությունը, նախապես հրապարակած հարցաշարը, որից հետո կընթանա ուսումնական կենտրոնում ուսուցման պրոցեսը տարբեր կրկին տեսական գործնական փուլերից բաղկացած, եւ շարունակաբար թե մասնագիտական գիտելիքների ստուգումը կավարտենք, թե բարևարկության եւ հավասար մրցակցային իրավունքով նշված սուբյեկտներին, մեր ապագա դիմորդներին հասանելի կդառնա մաքսային ծառայությունը։ Ընդ որում այդ ուսումնական պրոցեսին կարող են մասնակցել թե գործող մաքսային ծառայողները, թե նորեկները համակարգի։ Մաքսային ծառայողների պատրաստման նոր ծրագիրը ինչպես է իրականացվելու, միանգամից թե ինչ-որ փուլային ընթացակարգ է նախատեսված։ Շարունակական մենք ընդհանուր պատկերը ունենք, որտեղ ռազմավարական մոտեցումներ ունենք, այսինքն ամեն քայլից հետո որ քայլն է հաջորդելու, այսինքն թե միասնական է այդ համակարգը, թե իրենից որոշակի փուլայնություն է ենթադրում, եւ առաջին փուլը Երևանում մաքսային գործառույթների բարեփոխումն է, նոր կազմակերպա իրավական կառուցվածք ունեցող ստորաբաժանման ստեղծումը, եւ այդտեղ իմ ասած ընթացակարգերին համապատասխանող ենթաստորաբաժանումներ ունենալը եւ դրան համապատասխանող մաքսային ծառայողներ ունենալը, որից հետո իհարկե կնդլայնվենք, կանցնենք սահմանային կետերում նորից նոր որակի կադրային քաղաքականության վարմանը, եւ այսուհետ հարկային մաքսային ծառայությունում աշխատանքի ընդունվելու համար այս պրոցեսով անցնելը պարտադիր կլինի, ինչ որ փուլից սկսած, որտեվ կրկին դա է լավագույն փորձը, դա է երաշխիքը, որ տնտեսվարողները կստանան բարձր որակի ծառայություններ, եւ մաքսային ծառայությունը իր տնտեսական անվտանգությունը ապահովելու գործառույթը կանի բոլորովին նոր որակով եւ նոր պատասխանատվությամբ։ Փաստորեն ցանկացողները այսօրին պետք է ուսադիր հետևեն PEC կայքի կամ Facebook-յան էջի հարմարություններին մրցույթի մանրամասները իմանալու համար։ Այո, կտեղադրվի հայտարարություն, հայտարարության մեջ բնականաբար ներկայացված կլինեն պահանջները եւ ամբողջ ընթացակարգի նկարագրությունը, նաեւ կարծում եմ տեղեկատվական որոշ տեսահոլովակների միջոցով, որոնք թե մոտիվացնող, թե տեղեկատվական բնույթ ունեն, դրանց բոլորին հետևելու հնարավորություն կունենան եւ կունենանք դիմորդների լայն շրջանակ։ Ձեզ հաջողություն եմ մաղթում բարեփոխումների այս ճանապարհին, շնորհակալություն հարցազրույցին։